մինչև այսօր իմ հանդեպ բռնություններ, իմ հանդեպ ուժեղորձադրում ինձ սպառնում են, անօրինական խախտում են իմ մարդու իրավունքները, ես էլ ամենը ընդամենը խելոք կանգնած եմ այստեղ, արդեն ոչ-որ տակարան, ժողովուրդ ջան։ Դա շատ լուրջ թեմա է, որ այդ մոմենտով ես ուզեի խոսեմ, դա շատ լուրջ թեմա է, որը ապացուցում է Նիկոլ Փաշինյանի, Աննա Հակոբյանի և Խփյականների անմարդկային բեսպրիձել պահպասկը, անմարդկային պահպասկը։ Եվ իհարկե, ես հասկանում եմ, որ ոստիկանները հրաման են կատարում, բայց չի կարելի, պարոն ոստիկաններ ջան, որտեղ այդ իշխանությունը ես դուք կա, վաղը չկա, բայց դուք այդ ամենի շնորհիվ հետո պատասխան եք տալու, հասկանում եք։ Բարոյ Քրիկ ջան, ես նորից չեմ անարել, նորից գումար եմ ծածկել, նորից պաստառեմ կատը, նորից եկել եմ ստեղ։ Իմ կենտրոն բաժնի փոխնդապետը պարզեմ ասում, խոս տվեց, որ ինձ էլ ձեռք չեն տալ։ Ինչպես նաև ԱԱԾ-ի տնօրենի օգնականը։ Շնորհակալ եմ, պարոն փոխնդապետ։ Ես ոչ գողում եմ, ջանոթ բանոթ կանգնած եմ խելով կանգնած։ Ժողովուրդ ջան, ես այսօր ձեզ սենսացիոն հայտարարություն եմ անելու։ Դա չգիտեմ ինչի սկսեմ, հասկանում եք, այն ինչ որ ես արել եմ, ես արել եմ, թող բոլորը ինչ ինչ հասկանան, ես արել եմ ոչ թե ասենք այս մարդկանց համար, ԱԱԾ-ի տղեկի համար, կամ ոստիկանի, կամ Նիկոլի, կամ Անայի համար, այլ արել եմ այդ զինվորների համար, որովհետև եթե դա ես չանեի, վստահ եք, որ Թուրքիա առաջից օգտվելու էր, մտնելու էր մեր սահմանը, մեր ձորքին կոտորեր և նորից զավթեր մեր հողերը, ինչպես միշտ։ Բանը դրանում է, որ հիշում եք, որ հիմա մարդկանց ձերբակալել են այս տերարիստերի պահով։ Այո, այդ ամենը ճիշտ է, այդ ամենը ճիշտ է, ժողովուրդ ջան։ Ես հիմա այն եմ ասում, ես չեմ վախենում ոչի բանից, ես այդ հայտարարություն անում եմ, որովհետև ես չեմ ուզում, որ իմ ընկերներին երեք հոգի կան, որոնք հիմա ցուցկ են տալի, խփեն իմ պատճառով։ Ես այդ մասին դեռ բաշխում խոսեմ։ Բանը դրանում է, որ մեզ իհարկե 3 ամիս առաջ հունիսի 30-ին տարան, ասում եմ տանում ենք Ռաստով վերապատրաստման որպես նորմալ կրված տղեկի, բայց իրականում մեզ տարան Ուկրաինայի նախկին տարածք Գորլովկա, Արբատ խմբավորումների բազան, որտեղ մեզ ուզում են պատրաստել, տերարիստել դարձնել, որպես մենք գայինք Հայաստան և հարձակում գործեինք կառավարության շենքի վրա, ազգային ժողովի վրա, դատախարության շենքերի վրա և այս ոստիկանների շենքերի վրա, որոնց կյանքը ես այսօր փրկեցի, որոնք իմ հետ բռնություններ են գործում։ Ես այդ ամենի չիմանալով, ես ինքս ինձ ասի, տղեկին հավաքից ասի, տղեկ, այդ ինչ ա կատարվում, տղեկ, բա հոպար ջան, մեզ խատուլը բերել են, մենք ելենք, պարզապես մենք պլեն ենք ստեղ, ասի դե բան չկա, մենք պետք է պորտենք գնանք Հայաստան։ Եվ ես ընդամենը 2 շաբաթ հետո հազիվ իմ ընկերոջ հետ կարողացա գալ, հենց հուլիսի 15-ին մտել եմ Երևան, մի անգամ հազանգ եմ արել Արամ Հովանեսյանին, որպեսի, որովհետև, ինչ ասեմ, Արամ Հովանեսյան, որովհետև ես միան իրան եմ հավատում, ասեմ, որ տղե ջան, ժողովուրդ ջան, ինքը նորմալ տղա է, մեր ոստիկանապետի մասին։ Եվ քանի որ ինքը արձակուրդում էր, ես դիմեցի ԱԱԾ-ը, գեներալ մայոր Մարկարյանին, որը ինձ հրավիրեց իր մոտ, ես մի անգամ գնացի Մարկարյանի մոտ և հարցադրույց տվեցի և ամեն ինչը տակից գլուխ սահ պատմել եմ Մարկարյանին։ Եթե մի անգամից ասեմ, թողեց տերարիստները լսեն, վերջերս դուք ոչ մեկը չգիտեք, բայց ես ասեմ, դա արդեն գրաֆի չի, անունը Երջոյա, ինքը Աբովյան ապրում, գյուղի անունը չեմ ասի, դա հիմա քննությունը ստուգի գնում, ուրեմն այս Երջոյան տերարիստերի հետ կապված էր և ես ինձ տարան, ինքը ինձ տարավ տերարիստերի բազա իր տնից։ Եվ այդ մասին ես հայտեցի ԱԱԾ-ը և իր տունը, որ այդքան զենք զինամթերք են հանել, Երջո, այդ իմ շնորհիվ է, ես եմ քեզ պալիտարայի վիժվածք, լավ մածի, թե դու կարծում ես, որ պետք է թուրտայի, որ դու գայիր հազարավոր մարդկանց գլուխում տեիր, հազարավոր զինվորների գլուխում տեիք, որ հետո դառնայիք դուք ինչ-որ պաշտոնի տեր, փողատեր դառնայիք, ես դա հասկացա, որ ընդամենը դա փողի կռվի պաշտոնի մոմենտ է, ես դրա համար ժողովուրդ ջան ցավները տանեմ, ես ստիպված եղա այդ ամենը հայտնել ԱԱԾ-ը, որովհետև եմ ասում, եթե ես դա չանեի, մենք կորստելու ենք հազարավոր զինվորներ, մենք կորստելու ենք սահմաններ, հողերի նորից փորուստներ, և դրա համար այդ մոմենտով ես դիմեցի ԱԱԾ-ին։ Բանը դրանում է, որ հասկանում եք, այդ ամենիչից օգտվեցին այս անմարդկայինները, ոստիկանությունը, պատգամավորները,
Nikol Paşinyan'ı, Ana Hakopyan'ı, yes himat sabi mabrum. Sabi mabrum vor yes adpes tifpati va perkes transki anka. Vat bana dranma vor esor teraristev gitem vor. Yes miras palitare. Yev esor artin 100% masum is khpelven. Yes dimetsi Aram Hovhannisyan'e. Hima vorna zer vogok, inchi ek ekel karavan. Yes tamena dimetsi yev Aram Hovhannisyan'in yev general mayor Markayan'i atsi yev es Hakopyan gigamaste ste kapitana. Բայց ֆորմա ինքը նորմալ տղա է միջառը, թե փորձման ձոկնի, ինքը ամենտեղ ասում է, որի մարդը զենք հասնում։ Օգնենք էս մարդուն։ Ես այսօր բարձր մասում Սևանում լճաշենում հող ունեմ, ստիպած եմ վաճառում այդ հողաս, հայտարարություն տեղ վաճառում եմ, որպեսզի այդ գումարը ես կարողանամ տանից հանեմ դուրս Ռուսաստան տան։ Եվ ինչա կատարում էսօր։ Ես նույնիսկ դիմել եմ Սուկյասյանին, Խաչատուր Սուկյասյանին։ Հարաբարական մոտեցիացի պարոն Սուկյասյան, այդ մոմենտը, ախր ես եմ ձեր ճանկը քրկել։ Մի վարկյան ձեր խնդիրը հիմա ինչի է եկել կառավարություն, ձեր պահանջը որն է։ Որպեսզի նախ ժողովուրդը իմանա, այն մի մասը ժողովրդի, ովքեր չեն ճանաչում ով է Նիկոլ Փաշինյանը, Աննա Հակոբյանը, թող հիմա վերջնական համոզվեն, թե սրանք իսկ չարիք են մեր ազգի համար։ Դե պատկերացրեք, այսօր Աննա Հակոբյանը ասում է բարեգործական հիմնադրամը բացել է ստեղ, բայց ի՞նչ բարեգործական։ Եթե միազնավորություն որ առաջորդանից մտել ասթե եւ քանանումա ժողովրդին, միազնավորություն որ գիտի, ես որ քրկել եմ իրանց կյանքը, իրա երեխաների կյանքը, եւ եկած հետո իրանք փոխանակ ինձ օգնեն, որ մի բան օգնեն դուրս գամ Հայաստանից, կամ ասեն զենք գնեն, որ անվտանգություն ապավեմ, իմ ընտանիքի անվտանգություն ապավեմ։ Այդ ամենիչ անելու փոխարեն իմ գլխին սարկում է, որ դատեն, ոչ որ ես 18 թվականներին ես այդ ժամանակ դեռ պայքարում էի Աննա Հակոբյան, Նիկոլ Փաշինյան դեմ։ Այդ ժամանակ էին ասում մեղադրում հանցագործության մեջ, թանանի մեջ, որ Արցախը ծախել են, Հայաստանը ծախել են, հազարավոր երեխաներ գլուխ կուտեն, որպեսզի միլիարդերը մարսել, հասկանում եք, Ալիևի Սևերդոգանի ստացած։ Բայց ինչի՞ ես քան գիտեի, որովքի ես լավ ճանաչում, ով Աննա Հակոբյանը, ով Նիկոլ Փաշինյանը, եւ դները կյակի ես ինչ հասկանում եմ քաղաքականություն, ռազմական գործել, եւ դա այսօր համոզված եղեք, եթե ենեմ ասում, ես չգայի տերարիստերի հարձակումը չկանխեի, չփրկեի այդ մարդկայինների կյանքը, մենք գործելու ենք հազարավոր զինվորներ, գործելու ենք մեր տարածքները, եւ մեր երկիրը հնարավոր է բարի գնալ։ Այդ ամենիջը ես շատ հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանը կազմակերպած է այս տերարիստերի մոմենտը, ես չգիտեմ, ես 50-50 եմ ասում, շատ հնարավոր է, որովհետեւ այս ազնվորությունից ամեն ինչ սպասելի է։ Իսկ հիմա ես ուզում եմ դիմել տերարիստերին, չգիտեմ տերարիստ են թե ովքեր են, դիմում եմ ձեզ, տղեկ։ Ես հասկանում եմ, դուք եք ճիշտ ունեք, ամեն մարդ դա ճիշտ ունի, բոլոր դժվարությունները կետ իշխանություններից, ես հասկանում եմ, ես առաջ մարդ եմ, որ պայքարել դրանց դեմ, բայց կներեք իհարկե, դա սխալ էր ձեր կողմից, չէր կարելի նման բան անել։ Ես համոզվեցի, որովհետև արդեն վստահ եմ, որ դուք ինչ որ անում եք ձեր գրպանի համար եք անում, դուք անում եք ձեր պաշտոնի համար, որովհետև ես 2 տարի գտնվել եմ տերարիստերի բազայում, ես ամեն ինչ տեսա։ Եվ իմ մարդկանց ասել ծրագրերը սարսափելի ծրագրեր են, սարսափելի, մենք պատրաստ ենք Հայաստանը կործանվեր։